Սիրելիներ, կխնդրեմ իրար հետ բացենք 2 Տիմոթեոս 4 գլուխ։ Տասնվեց խոսքից եմ կարդում 16 և 17 համարները։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին է գրում, ասում է. Իմ առաջին դատավարության ժամանակ ոչ ոք իմ կողքը չկանգնեց, այլ բոլորն էլ ինձ լքեցին, թող դա նրանց մեղք չհամարվի, բայց Տերը ինձ մոտ կանգնեց, իմ կողքը կանգնեց և ինձ զորացրեց, որպեսզի իմ միջոցով պատգամը լրիվ քարոզվի և բոլոր հեթանոսները լսեն, և ես առյուծի բերանից ազատվեցի։ Ամեն։ Սիրելիներ, ես այսօր այն պատգամը, որ ուզում եմ տիրոջ շնորհքով քեզ փոխանցել, վերնագրել եմ, բայց Տերը իմ կողքը կանգնեց և ինձ զորացրեց։ Ամեն։ Ամեն, հալելույա։ Ես հավատում եմ, եթե յուրաքանչյուրիդ հիմա հնարավորություն տրվի, յուրաքանչյուրդ կվկայեք, կբարձրաձայնեք 1, 2, 3 տասնյակ դեպքերի մասին, խնդիրների մասին, ձեր դժվարությունների ժամանակ, երբ որ նա քո կողքը կանգնելա և քեզ զորացրելա։ Ամեն։ Ձեռքդ կարող ես բարձրացնել որպես վկայություն։ Ես հավատում եմ, որ այսօր ես ու դու, որ այստեղ նստած ենք, դա նրանից է, որ նա մի օր մեր կողքը կանգնեց ու մեզ զորացրեց։ Թեկուզ ժամանակ էր, թեկուզ իրավիճակ էր, որ մեր կողքը ոչ ոք չկար, և մենք հասկանում էինք, որ մենք մենակ ու լքված էինք, բայց նա մեր կողքը կանգնեց, նա մեր կողքը կանգնեց, հալելույա, օրհնյալ լինի նրա անունը, նա մեր կողքը կանգնեց ու մեզ զորացրեց, օրհնյալ լինի ամեն ժամանակ մեր կողքը կանգնող ու զորացնող Աստվածը։ Ուզում եմ մի խոսք կարդալ Եսայա 41-րդ գլխից։ Տասից 14-ը։ Մի վախենար, որովհետև ես քեզ հետ եմ, մի հուսահատվիր, որովհետև ես քո Աստվածն եմ, ես քեզ կզորացնեմ, հիրավի ես կօգնեմ քեզ, և իմ արդարության աչով կհաստատեմ քեզ։ Ահա բոլոր նրանք, որ քո դեմ զայրացած էին, պիտի ամաչեն, ու նրանք ամոթահար պիտի լինեն, նրանք ոչնչության պիտի վերածվեն, և քո դեմ կռիվ մղողները պիտի վերանան, պիտի փնտրես նրանց, բայց նրանց չես գտնի, որ կռվում էին քեզ հետ, քեզ դեմ կռվողները ոչնչի պես պիտի լինեն, չեղացի պես, որովհետև ես Տերս, քո Աստվածը, զորացնում եմ քո աչը, քեզ ասելով, մի վախենար, ես քեզ կօգնեմ, մի վախենար, ով Հակոբ, և դուք Իսրայելի մարդիկ, ես ձեզ պիտի օգնեմ, ասում է Տերը, քեզ փրկագնող Աստվածը, ամեն, քեզ փրկագնող, քեզ համար ամենաթանկ գինը վճարած Աստվածը, քեզ այս տիեզերքում ամենաշատը գնահատած Աստվածը։ Դու գլխին կնում ես, ես ինչ եմ ասում, ես քեզ կօգնեմ, ես քո կողքը կկանգնեմ, ես քեզ կզորացնեմ, իմ արդարության աչով քեզ կհաստատեմ, ես քո թշնամիներին չեղացի պես կդարձնեմ, ոչ թե նրա համար, որ դու ինչ-որ լավ բաներ ես արել կամ քեզնից ինչ-որ բան ես ներկայացնում, այլ նրա համար, որովհետև ես թանկ գին եմ վճարել, թանկ գին, ես քեզ փրկագնող Աստվածն եմ, և քո ողջ արժեքը, քո ողջ անգին, թանկ գնահատված լինելը կայանում է նրա քո նկատմամբ վերաբերմունքի մեջ,
թե որքան նա ինձ ու քեզ գնահատեց։ Ամեն։ Ես ու դու Հիսուսի արյան գինն ենք։ Ես ու դու նրա որդու գինն ենք։ Ես ու դու Հիսուսի գինն ենք։ Ես ու դու Հիսուսի արժեքը ունենք Աստծո համար։ Գլխի ընկնում ես ինչ եմ ասում։ Ես ու դու Հիսուսի արժեքը ունենք Աստծո համար։ Եվ դրա համար ես քո կողքը կկանգնեմ ու քեզ կզորացնեմ, խոստացել է մեր Աստվածը։ Ամեն։ Շատ հաճախ մենք դա չենք նկատում։ Շատ հաճախ մենք չենք նկատում, որ նա մեր կողքին է։ Բայց նա մեր կողքին է։ Ոչ թե իմ ու քո նկատել չնկատելու համար, այլ նրա համար, որ նա խոստացել է մեզ, որտև նա մեզ փրկագնել է, որտև նա մեզ շատ թանկ է գնահատել։ Օրհնյալ լինի նրա անունը։ Ամեն։ Եվ այս ամենը մեկ բառով կարելի է ասել շնորհք։ Շնորհք։ Շնորհքով եք փրկված։ Ամեն։ Օրհնյալ լինի Տերը եւ օրհնյալ լինի նրա շնորհքը։ Սիրելիներ, ես պիտի փորձեմ այսօր մի փոքր իրար հետ էքսկուրս գնանք մի հետաքրքիր վայր Աստվածաշնչի մեջ եւ ծանոթանանք մի մարդու հետ, միգուցե մեզ նրա մեջ գտնենք, միգուցե մեզ նրա մեջ տեսնենք։ Ամեն, խնդրում եմ ինձ հետ լինես։ Հովհանես Ավետարան 5-րդ գլուխ առաջի խոսքից եմ կարդում։ Սրանից հետո հրյաների տոնն էր եւ Հիսուսը Երուսաղեմ ելավ։ Եվ Երուսաղեմում ոչխարած դռան մոտ մի ավազան կար, որ եբրայերեն Բեթեսդա էր կոչվում, որը 5 սրահ ուներ։ Եվ դրանց մեջ տկար ու հիվանդ մարդկանց մեծ բազմություն կար պառկած, կույրեր, կաղեր, չորացածներ, որ ջրի շարժվելուն էին սպասում, որովհետև մի հրեշտակ ժամանակ առ ժամանակ իջնում էր ավազանի մեջ եւ ջրերը խառնում, եւ ջրերի խառնվելուց հետո ով առաջինը մեջը մտներ, բժշկվում էր այն հիվանդությունից, որից տառապում էր։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարուց ի վեր տկարություն ուներ։ Հիսուսը, երբ տեսավ նրան, որ ընկած պառկած էր, իմացավ, որ երկար ժամանակ է, ինչ այդ վիճակում է, եւ ասաց նրան. «Ուզում ես առողջ լինել»։ Հիվանդը պատասխանեց ու ասաց. «Տեր, ոչ մեկին չունեմ, որ երբ ջրերը խառնվում են, ինձ ավազանի մեջ իջեցնի, եւ մինչ ես գալիս եմ, մեկ ուրիշը ինձնից առաջ իջնում է մեջը»։ Հիսուսը նրան ասաց. «Վեր կաց, մահիճդ վերցրու եւ քայլիր»։ Եվ մարդը իսկույն առողջացավ, իր անկողինը վերցրեց ու քայլեց, եւ այդ օրը շաբաթ էր։ Օրհնյալ լինի Աստված եւ նրա հրեշտակը։ Միգուցե վատ չէր լինի, որ այսօր էլ մի ավազան լիներ։ Բայց ես կուզեի, որ չլիներ։ Խնդրում եմ ինձ հետ լինես։ Հիսուս Երուսաղեմում ոչխարած դռան մոտ մի ավազան կար, և Հիսուս մտավ Երուսաղեմ։ Մի քանի բաներ, մի քանի գանձեր, որ գտել եմ այստեղ, ուզում եմ կիսվենք իրար հետ։ Ոչխարած դուռ։ Երուսաղեմը պարսպապատ էր Երուսաղեմը։ Եվ պարսպի տարբեր հատվածներում մուտքեր կային, դարպասները, որոնց միջոցով կարելի էր Երուսաղեմ մտնել։
Եվ եթե դուք Նեհեմիայի 3-ից 6 գլուխներն ուսումնասիրեք, կտեսնեք անվանում է դռների անունները. Կար ձորի դուռ, հավանաբար ձորի կողմից էր, կար աղբի դուռ, որտեղից աղբն էին հավանաբար թափում, կար աղբյուրի դուռ, ձկան դուռ, որտեղ ձկների շուկան էր, ջրի դուռ, հին դուռ, ձիերի դուռ, Եփրեմի դուռ, բանտի դուռ եւ վերջապես ոչխարած դուռ. Ինչու ոչխարած դուռ, որովհետև այդ դարպասից, այդ մուտքից, որ մտնում էիր, անմիջապես հայտնվում էիր ոչխարների շուկայում. Այդտեղից ոչխարների հոտերն էին բերում, ներս մտցնում եւ անմիջապես այդտեղ ոչխարած դռան մոտ ոչխարների շուկան էր եւ այդ շուկան, որի մեջ գտնվում էր այդ ավազանը, Բեթեսդա կոչվող ավազանը, դա իդեպ նրա համար էր, որտեղ ոչխարներին լողացնում էին վաճառելուց առաջ, դա ոչխարներին լողացնելու համար ավազան էր, ամեն, եւ չգիտեմ երբվանից էր սկսվել այդ հրեշտակի ծառայությունը, բայց ինչ որ պահից հիվանդները գնում էին այնտեղ, որտեղ ժամանակ առ ժամանակ մի հրեշտակ իջնում էր եւ ջրերը խառնում ավազանի, այն ավազանի, այն ջրերի, որտեղ ոչխարներին լողացնում էին, եւ ով առաջինը մտներ բժշկվում էր, ոչխարած դուռ, ամեն. Եբրայեցի 13:20-ում գրված է, որ խաղաղության Աստվածը հարություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին հավիտենական ուխտի արյունով, որ ոչխարների մեծ հովիվն է, ամեն. Տեր Հիսուսը ոչխարների մեծ հովիվն է. Ուրեմն, եթե մտնել Երուսաղեմ, ապա մտնել միայն դռնով, որովհետև ով դռնով չի մտնում, նա գող է ու ավազակ, ամեն. Իսկ ոչխարների մեծ հովի համար ամենահոգեհարազատ, ամենասրտամոտ, ամենահաճելի դուռը ոչխարների դուռն է, որը անմիջապես մեզ առաջնորդում է ոչխարների շուկա, որտեղ ոչ միայն լողացնում են վաճառքի ենթակա ոչխարներին, այլ Աստծո մի մեծ հոտ այնտեղ հիվանդ պառկած են եւ սպասում են իրենց լվացվելուն, սպասում են իրենց բժշկությանը, սպասում են իրենց ազատագրությանը, ամեն. Մեզ փրկագնողը, մեզ գնողը եկել է ոչխարների շուկան, իր ոչխարների հետևից, նա իր ոչխարների հետևից է եկել։ Հովանես 10-րդ գլխից մի հատված եմ ուզում կարդամ, քանի դեռ այս մտքի մեջ եմ, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով դռնով չի մտնում ոչխարների փարախը, այլ մեկ ուրիշ ճանապարհով է վեր բարձրանում, նա գող է ու ավազակ, բայց նա ով դռնով է մտնում ոչխարների հովիվն է, դռնապանը բացում է նրա համար, եւ ոչխարները նրա ձայնը լսում են, եւ նա իր ոչխարներին իրենց անունով կանչում է եւ նրանց դուրս է առաջնորդում, եւ երբ նա իր ոչխարներին դուրս է հանում, նրանց առջևից է գնում եւ ոչխարները հետեւում են նրան, որովհետեւ ճանաչում են նրա ձայնը, բայց օտարի ետևից չեն գնում, այլ փախնում են նրանից, որովհետև օտարի ձայնը չեն ճանաչում։ Այս առակը Հիսուս ասաց նրանց, բայց նրանք չհասկացան, թե ինչ էր այն, որ նա իրենց ասում էր։ Ապա Հիսուս դարձյալ նրանց ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ես եմ ոչխարների դուռը. Բոլոր նրանք, որոնք ինձնից առաջ եկան գողեր եւ ավազակներ, նրանց ոչխարները չլսեցին. Ես եմ դուռը, եթե մեկը ինձնով ներս մտնի, պիտի փրկվի, եւ պիտի ներս մտնի եւ դուրս գա եւ արոտ գտնի», ամեն,
Ես եմ ոչխարների դուռը, Հիսուսն ասում է։ Եթե մեկը գալիս է ոչխարների փարախը մտնել, եթե ինձանով չմտավ, նա գող է ու ավազակ։ Հիսուսն է ոչխարների ճշմարիտ դուռը։ Ոչխարած դռան մոտ, Հիսուսի մոտ, միշտ Բեթեսդա կա։ Բեթեսդա եբրայերենից թարգմանությամբ նշանակում է ողորմության տուն։ Բեթեսդան ողորմությունը միշտ Հիսուսի մոտ է։ Եվ դու ողորմության տուն մտնելու համար, Աստծու ողորմություն եւ որևէ բան գտնելու համար ես ու դու այլընտրանք չունենք, մենք պիտի մտնենք Հիսուսով։ Մենք պիտի հանդիպենք Հիսուսին, մենք պիտի ոչխարած դռնով մտնենք, ճշմարիտ ոչխարած դռնով։ Մենք պիտի ճանաչենք նրան, մենք պիտի հանդիպենք նրան, մենք նրանով պիտի անցնենք, մենք նրա մեջ պիտի լինենք։ Ամեն։ Ես չգիտեմ մեզանից ամենքս ինչի համար ենք եկել եկեղեցի, բայց ուզում եմ ասել, եթե դու Հիսուսով չես եկել, եթե դու Հիսուսի համար չես եկել, եթե դու Հիսուսի մեջ լինելու չես եկել, դու Բեթեսդա չես հասնի, դու ողորմություն չես գտնի, որովհետև Հիսուսի մոտ է ողորմությունը։ Ամեն։ Հնարավոր է եկեղեցի գալով շատ բաներ գտնել, հնարավոր է լավ ընկերներ գտնել եկեղեցում, հաստատ հնարավոր է լավ կին գտնել եկեղեցում, լավ ամուսին էլ ոչինչ կստացվի, հնարավոր է օգնություն գտնել եկեղեցում, բայց եթե դու Հիսուսին չեկար, դու բաց կթողնես ամենակարևորը, դու բաց կթողնես կյանքը, դու բաց կթողնես լույսը, դու բաց կթողնես Աստծո ողորմությունը եւ այն ամենը, ինչ Աստված ինձ ու քեզ համար պատրաստել է։ Ամեն։ Հիսուսի համար կանք, Հիսուսով մտնենք, Հիսուսի մեջ մտնենք, Հիսուսն ասում էր, մնացեք ինձանում եւ ես ձեզանում, Հիսուսը մեր ամենն է։ Ամեն։ Հիսուսն է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Նրանում է բնակվում աստվածության ամբողջ լեցունությունը։ Առաջի Կորինթացից 1:30-ն ասում է, նա Աստծուց մեզ համար իմաստություն, փրկություն, զորություն եւ արդարություն եղավ։ Նա մեր ամենն է, ամեն բան նրանով, նրա համար եւ դեպի նա է։ Նրանում Աստված կամեցավ, որ բովանդակվի ամեն ինչ, որ կա երկնքում ու երկրի վրա։ Հիսուսը մեր ամենն է։ Հիսուսը մեր ամենն է։ Բեթեսդայում հիվանդները սպասում էին հրեշտակի կողմից ջրերի շարժվելուն։ Ես ու դու ինչ ենք սպասում։ Ես ու դու ում ենք սպասում։ Այսօր մենք նրա տանն ենք։ Ես ու դու, որ եկել ենք նրա տուն, ում ենք սպասում։ Ինչի շարժվելուն ենք սպասում։ Ես ու դու մտորելու բան ունենք։ Բեթեսդա։ Բեթեսդա նշանակում էր ողորմության տուն։ Հավանաբար անունը ստացել էր այն պատճառով, որ շատերը ողորմություն էին գտնում այնտեղ։ Ոմանք բժշկություն, ինչպես գրված է, ոմանք հոգատարություն, օրվա հաց, միգուցե հասարակության որոշ շերտերի համար Բեթեսդան իրենց ողորմածությունը դրսևորելու վայր էր։ Որովհետև ես հավատում եմ, որ այնտեղ գտնվող բոլոր այդ հիվանդները բացարձակապես գոյատևում էին ուրիշների ողորմության հաշվին, որտեղ նրանք միշտ այնտեղ էին։
Եվ ոմանք նրանց պիտի կերակրեին։ Հասկանում եմ, որ եթե մեկը կար, որ 38 տարի այնտեղ էր եւ ոչ մեկը չուներ, ուրեմն կային մարդիկ, որ նրան կերակրում էին։ Մտածում եմ։ Հավանաբար անունը այդտեղից էր։ Ոմանք ողորմություն էին անում, ոմանք ողորմություն էին գտնում։ Բեթեսդա։ Ոչխարների մեծ հովիվը, ոչխարած ճշմարիտ դուռը, Հիսուսը, մտել էր Երուսաղեմի ոչխարած դռնով։ Կուզեմ ես համադրությունը տեսնեք, շատ հետաքրքիր է։ Ոչխարների մեծ հովիվը եկել էր ոչխարների շուկան։ Հավիտենական ուխտի արյունով ոչխարներին փրկագնողը, սրփողը, ողորմողը եկել էր ողորմության տուն, որտեղ գտնվող իր կորած ոչխարներից մեկը ողորմության կարիք ուներ։ Ողորմության տանը եղող ոչխարներից մեկը ողորմության կարիք ուներ։ Շնորհակալ եմ Տիրոջից, որ մի օր նա եկավ իմ և քո Բեթեսդան, որտեղ որ մենք էինք, նա եկավ մեր հետևից։ Գիտեք, կարևոր չէ, թե այն վայրը, որտեղ ես ու դու գտնվում ենք, ինչ ա կոչվում։ Դա կարող է գտնվել, կոչվել ողորմության տուն, բայց եթե ողորմողը այնտեղ չի, մենք այնտեղ ողորմություն չենք գտնի։ Կարևոր չի դա ինչ ա կոչվում, կարևորն այն է, Հիսուսը այնտեղ է թե ոչ։ Կարևոր չէ, թե ես ու դու մեր մասին ինչ կարծիք ունենք, կարևոր է, թե Աստված մեզ համար ինչ է ասում։ Հայտնության գրքում Սարդիկեի եկեղեցուն, երբ որ նամակ էր գրում, Հիսուսն ասում էր, անուն ունես, թե կենդանի ես, բայց դու մեռած ես, դու մեռած ես, դու այդպես անուն ունես, լավ անուն կա, Բեթեսդա, ողորմության տուն, բայց դու մեռած ես, ուրիշ բան է ինչ է անունը, ուրիշ բան է բովանդակությունը։ Լավոդիկեի եկեղեցին ինքն իր համար ասում էր, ես հարուստ եմ, մեծացա, որևէ բանի կարոտ չեմ, բայց այդ ժամանակ երկնքից գալիս Աստծո ձայնը եւ ասում, դու ողորմելի ես, թշվառ, աղքատ, կույր եւ մերկ, լսի թե ես ինչ եմ ասում քո համար։ Կարևոր չէ, թե դու ինչ անուն ես դրել քեզ, կարևոր է Աստված այնտեղ է թե ոչ, կարևոր Տերը քո մեջ է թե ոչ, կարևոր է դու Աստծո մեջ ես թե ոչ։ Եվ այսօր, այսօր որոշման օրը, Հիսուսի մեջ մտնելու, Հիսուսին հանդիպելու, Հիսուսի մեջ բնակվելու, Հիսուսի անունը կրելու մեր վրա, ամեն։ Եփեսացիս 2:4-ը կասի, բայց Աստված, որ մեծ էր իր ողորմությամբ, իր առած սիրո պատճառով, երբ մենք հանցանքների մեղքերի մեջ մեռած էինք, նա մեզ Քրիստոսի հետ կենդանացրեց, նրա հետ հարուցանեց եւ նրա հետ մեզ նստեցրեց երկնավորներում Հիսուս Քրիստոսի մեջ, ամեն։ Օրհնյալ լինի նրա անունը, նա մեծ էր իր ողորմությամբ։ Մեզ էստեղ այդ հատվածն ասում է, որ Բեթեսդայում հիվանդ ու տկար մարդկանց մեծ բազմություն կար պարկած, կույրեր, կաղեր, չորացածներ, որոնք ջրի շարժվելուն էին սպասում։ Առաջին հայացքից թվում է, որ պարզապես թվարկում է հիվանդության տեսակներ, հիվանդների տեսակներ, բայց ես էստեղ մի բան նկատեցի եւ փորձեցի մի փոքր համադրություն անել մեր հոգեվոր կյանքի հետ։ Եվ ուզում եմ ասել, Հիսուս այսօր եկել է կույրերի հետևից։ Այստեղ եղող կույրերի հետևից։ Նա եկել է բժշկելու մեր խավարը։ Նա եկել է բժշկելու մեր կուրությունը։ Նա եկել է մեզ բժշկելու, մեզ տեսողություն տալու, որ մենք տեսնենք,
որ նա մեր կողքը կանգնած է։ Այսօր միգուցե շատ հուսահատվածներ, որոնք կորցրել են իրենց հոգևոր եւ հավատքի տեսողությունը, նրանք այսօր բժշկության կարիք ունեն, եւ նա եկել է քույրերի հետևից։ Նա եկել է նաեւ կաղերի հետևից։ Քրիստոնյաներ, որոնց կյանքում ինչ որ բան կահում է, միգուցե ոմանց հավատքն է կահում, միգուցե ոմանց աղոթքի կյանքը, միգուցե կահում է ոմանց վերաբերմունքը խոսքի նկատմամբ, եկեղեցու, ծառայության, նվիրման, նա այսօր այստեղ է քո կահությունը բժշկելու համար։ Ամեն։ Նա այսօր այստեղ է։ Մատթեոս 21:14-ում գրված է, «Եվ տաճարում կույրեր ու կաղեր կային տաճարում»։ Ուշադրություն դարձրեք, տաճարում կույրեր ու կաղեր կային, որոնք եկան Հիսուսի մոտ, և նա նրանց բժշկեց։ Տաճարում էլ են լինում կույրեր ու կաղեր, բայց Հիսուսը տաճարա եկել այսօր, տաճարի կույրերին, տաճարի կաղերին բժշկելու համար։ Ասում է, չորացածներ կային։ Գիտեք, դա ինչ հիվանդություն էր, առաջին հայացքից ամեն բան նորմալ է, ամեն բան կա, բոլոր անդամները, օրգանները, ամեն բան կան, բայց նրանք չեն աշխատում, բայց նրանք չորացած են, բայց նրանք անկյանք են, նրանք անպտուղ են, կարծես ամեն բան նորմալ է, բայց կյանքում պտուղ չկա, կյանքում որևէ բան չի շարժվում, եւ եթե քո կյանքում որևէ բան չորացել է, Հիսուս այսօր այստեղ է, ողրոքելու քո կյանքը, իր գահից բխող գետով, հագեցնելու քեզ, կենթանացնելու քեզ, կյանքով լցնելու քեզ, պտուղներով լցնելու քեզ, Հիսուսը այսօր քեզ համար է այստեղ, ամեն, հալելույա, օրհնյալ լինեն կույրերը, կաղերը, չորացածները։ Մի զարմանալի բան եմ այս հատվածում նկատում, գրված է, մինչ այս մարդու կերպարին կվերադառնամ, ասում է, այնտեղ մի մարդ կար, որ 38 տարուց ի վեր տկարություն ուներ, և Հիսուսը, երբ նրան տեսա, որ ընկած պարկած էր, իմացա, որ երկար ժամանակ է ինչ այդ վիճակում է, և ասաց նրան, ուզում ես առողջ լինել։ Շատ զարմանալի հարց, 38 տարվա հիվանդին հարցնել, դու ուզում ես առողջ լինել, հարցը շատ տարօրինակ է, և ես նկատեցի այստեղ մի բան, հնարավոր է, ոմանք համակերպվել են, հաշտվել են, համակեցության պայմանագիր են կնքել, բարի դրացիական հարաբերություններ են հաստատել իրենց հիվանդությունների հետ։ Միգուցե ոմանք արդեն համակերպվել են իրենց մեղքի հետ, ոմանք համակերպվել են իրենց պարտությունների հետ, իրենց բնավորության հետ, իրենց կորուստների հետ, իրենց անպտղության հետ, իրենց հուսահատության հետ, ես չգիտեմ դու ինչի հետ ես համակերպվել, բայց Հիսուսի համար կարևոր է, դու դեռ ուզում ես բժշկված լինել, թե ոչ, արդյոք դու ուզում ես, և մեկ բան է Հիսուսի համար պետք, մեկ բան, դու ուզում ես, թե ոչ, եթե դու ուզում ես, նա քեզ համար բժշկություն ունի այսօր, երբ որ կույրերը իր հետևից ընկած աղաղակում էին Դավթի որդի ողորմիր մեզ, կույրին Հիսուսը պտտվում ասում է, ինչ ես ուզում, որ անեմ, հասկանալի չի։ Չէ, դու ուզում ես բժշկվել, դե սենց էլ մնաված չի, չէ, դու ինչ ես ուզում, քո ցանկությունը կարևոր է, և ուզում եմ շատ կարևոր մի բան շեշտադրել այսօր, եթե քո կյանքում կա մեղք, որը դու սիրում ես և որից չես ուզում ազատվել, Աստված քեզ չի ազատի երբեք, չի ազատի,
Եթե դու նրան չես թողնում, եթե դու նրան բռնել ես, գիտեք ցավոք սրտի խնդիրն ինչումն է, որ շատերին ոչ թե մեղքն է բռնել, այլ իրենք են մեղքին բռնել. Շատերին հիվանդությունը չի գերել, իրանք են այդ հիվանդությունը սեփականացրել. Առիթ եղել է ոմանց հետ խոսելու, մարդիկ կան արտահայտվում, ասում են, գայմարիտս նորից սկսեց, ասում եմ, գայմարիտը քոնը չի, հերիքը ասես գայմարիտս, դա քոնը չի, դա քոնը չի, մի սեփականացրու այդ հիվանդությունը. Ֆարինգիտս նորից սկսեց, ու այսպես շարունակ, մի սեփականացրեք, դա օտար է ձեր կյանքում, դա թշնամի է, դա մեղքի հետևանք է, դա անեծքի հետևանք է, դա չարից է, որի համար ես ու դու որից ազատագրված ենք, որտև նրա վերքերով մենք բժշկվեցինք, սա փաստ է, ամբողջ խնդիրը նրանում է, ես ու դու հավատում և ընդունում ենք դա, թե ոչ, ամեն, հարցը նրանում է, ես ու դու հավատում ենք և ընդունում ենք դա, թե ոչ, բայց այն, որ նա իր վերքերով բժշկել է մեզ, սա փաստ է, ուզում եմ ասել, քո հաշվե համարի վրա, բժշկությունըդ արդեն փոխանցված է, քեզ մնում է բացել հաշվե համարը ու վերցնել դա, դու ուզում ես առողջ լինել, քննենք մեր անձերը, մենք ուզում ենք, թե մենք համակերպվել ենք, դե մեզ այդքան էլ չի խանգարում, ոչինչ, մենք յոլա գնում ենք դրա հետ, ոչինչ, մենք ենքան լավ, մենք ենքան սուրբ ենք, մենք սա ունենալով էլ կծառայենք տիրոջը, օրհնյալ լինի քո հավատարմությունը, բայց դու կարող ես ազատ ծառայել տիրոջը, ամեն, սա ավետարանն է, այնտեղ մի գուցե հիվանդներ կային, որ իրենից հետո էին, այդ մարդուց հետո էին եկել, այդ մարդը գոնե 38 տարի այդ տեղ էր, առաջին հայացքից կարող է թվալ, որ 38 տարվա հիվանդ էր, մի գուցե վերջերս էր այդ տեղ եկել, բայց եթե ուշադիր լինեք, կտեսնեք, որ նա հիվանդանալուց հետո 38 տարի այդ տեղ էր. Այնտեղ հիվանդներ կային, որ իրենից հետո էին եկել և իրենից շուտ գնացել, իրենից ուշ էին եկել, բայց շուտ գնացել, որովհետև կարողացել էին ավելի շուտ մտնել ջուրը, քան ինքը, միգուցե նրանք մարդիկ ունեին, որոնք իրենց հիվանդներին օգնում էին և իջեցնում էին ջուրը, և այս հիվանդ մարդը տեսնում էր այդ ամենը ու հասկանում էր, որ իր հիվանդությունը բուժելի հիվանդություն է, որովհետև հավանաբար ավելի ծանր հիվանդներ էին այդտեղ բժշկվել, ինչու, որովհետև խոսքը մեզ ասում է, բժշկվում էին ցանկացած հիվանդությունից, ինչով հիվանդ լինեին, այսինքն հիվանդությունը խնդիր չէր այստեղ, բացարձակ հիվանդության, ծանրության, թեթևության հարց չկար, բուժելի թե անբուժելի, ծանր թե թեթև, հասկացված չհասկացված, դեռ պարզաբանված թե ոչ, կարևոր չէր հիվանդության տեսակը, կարգը, ախտորոշումը, ոչինչ կարևոր չէր, կարևորն այն էր, որ երբ որ հրեշտակը ջուրը շարժում էր, առաջին մտնողը բժշկվում էր, ինչ հիվանդությունից էլ որ բռնված լիներ, և այս մարդը հասկանում էր, որ ինքը 38 տարի որ էստեղ է, դա նրանից չէ, որ իր հիվանդությունն անբուժելի է, դա նրանից է,
որ ինքը չի հասցնում մտնել ջուրը, որտեղ իրենից առաջ մտնողներ կան, իսկ ինչու ինքը չի հասցնում, որովհետև ոչ մեկը չունեմ, ոչ մեկը չունեմ, եւ գիտեք, այստեղ ողբերգություններից մեկն էլ նա է, որ այս մարդը հասկանում է, որ իր հիվանդությունը կարող էր բժշկված լինել առաջին տարում, երկրորդ տարում, երրորդ տարում, 10-րդ տարում, բայց ինքը 38 տարի է տարապում է այս հիվանդությամբ մեկին չունենալու պատճառով։ Ու երբ Հիսուս նրան հարցնում ասում է, ուզում ես առողջ լինել, նա պատասխանում է, մեկը չունեմ, խնդիրը հիվանդությունը չի, արդեն հիվանդությունը դադարել է խնդիր լինելուց, խնդիրը հիվանդությունը չի, խնդիրը մեկը չունենալն է, ամեն։ Եվ այստեղից հերթական դասն եմ առնում, օրհնյալ լինի Աստված, որ մեզ պարգևել է իր եկեղեցին, ամեն, կողքդ նայ, կողքինիդ նայ, Աստված մեզ փրկագնել ու տնկել է իր ընտանիքի մեջ, մեզ որդեգրել դարձրել է իր որդին, որպեսի մենք իրար ձեռք բերենք, եթե ես ու դու լինելով Աստծո տան մեջ, կարողանանք համարձակվենք ասել, ես որևէ մեկը չունեմ, ուրեմն ուզում եմ քեզ ասել, դու Աստծո տան մեջ չես, որտև Աստծո ընտանիքում դու դա չես կարող ասել, Աստված հաճախ մեր կողքը կանգնում է մեր եղբոր ու մեր քրոջ միջոցով, ամեն, բայց Տերը, որ իմ կողքը կանգնեց, ինձ զորացրեց, դա դրսևորվեց նրանով, որ իմ եղբայրը իմ կողքը կանգնեց, նա ինձ մենակ չթողեց իմ դժվարության ժամանակ, իմ պատերազմի, իմ պայքարի ժամանակ, երբ որ ես մահվան շուկի ձորով անցնում էի, ես մեկին ունեի, եւ Աստված նրա միջոցով կանգնել էր իմ կողքը, օրհնյալ լինի Աստված ու նրա եկեղեցին, ամեն, օրհնյալ լինի այն մարդը, որ մի օր եկավ մեր Բեթեսդան, ու մեզ օգնեց ու գցեց Աստծո գետը, ինչ որ մեկը մի օր եկավ մեր Բեթեսդան, որտեղ մենք անհույս էինք, եւ մեզ օգնեց ու գցեց Աստծո եկեղեցին, օրհնյալ լինի այդ մարդը, չմոռանաք այդ մարդկանց, գոնե այստեղ նստածներից ամեն մեկս մի այդպիսի մարդ ունենք, որ մեզ մի օր գցել է Աստծո գետի մեջ, Աստծո շարժած ջրերի մեջ, որ մեզ մի օր բերել է եկեղեցի, որտեղ մենք հասկացել ենք, որ մենք մենակ չենք, ամեն, հալելույա։ Երեսունութ տարվա տարապանք, կոտրված հույսեր, չիրականացած երազանքներ, մի փոքր եկեք հասկանանք ես մարդուն, մի գուցե այդպես էլ չկազմված կամ արդեն կորցրած ընտանիք, կատարյալ լքվածություն, մենություն, սրտի խորը ցավ, բժշկության փոխարեն մեկին ունենալու անիրական երազանք, մարդը հասկանում է, որ առողջ լինել, բայց բոլորից լքված ու մենակ լինելը հիվանդ լինելուց վատ է, այն փաստը, որ ոչ ոքի պետք չես, ոչ մեկին չունես, ավելի մեծ ցավ է, քան հիվանդությունը, այս մարդու մեծագույն խնդիրը այն չէր, որ նա շատ լուրջ հիվանդ էր, նրա մեծագույն խնդիրն այն էր, որ մեկը չուներ, որ նրան
ջուրը գցեր։ Ամեն մարդ, որին հարցնում ես առողջ լինելու ցանկության մասին, իսկ նա ներկայացնում է իրեն հուզող իր համար մեկ խնդիրը. Մեկը չունեմ։ Մարդ, որ ժամանակին միգուցե լավ ընտանիքից սերված եւ լավ կրթություն ունենալով շատ գեղեցկուհիների երազում եկած սպիտակ ձիով ասպետներ եղել, ով մի օր արքով, փարքով, ծեսով, կարքով կիներ առել, տուներ սարքել, որդի ծնել, աղջիկ սերել, քրտինք թափել, նրանց պահել, մեծացրել էր, ուսում տվել, մարդ, որ սիրել ու սիրվել էր, կնոջը զուգել, փայփայել էր, շատ կնանոց նախանց շարժել ու կնոջը մեծարել էր, մարդ, որ որդուն խրատել էր, մեղքից շառից հեռու պահել, խորուրդ տվել, բազուկ եղել, անհույս պահին թևեր տվել, հիվանդ պահին դարման արել, աշխարհ կտրել, բժիշկ ճարել, անքուն լացել, աղոտ քարել, բայց միշտ որդուն ոտքի հանել, մարդ, որ կյանքում մարդ էր եղել, եղբոր համար վահան եղել, քրոջ համար պաշտպան եղել, հոր մոր համար զարդ ու պարծանք, հարևանին եղբայր եղել, բարեկամին միշտ հարեհաս, ընկերներին ընկեր եղել, նեղին շառին միշտ վաղուհաս, մարդ, որ որդուն պսակելուց ինքնամոռաց պար էր եկել, մարդ, որ աղջկան մարդի տալուց թաքուն տեղում լաց էր եղել, մարդ, որ թորան իր գիրկն առած ոտքից գլուխ համբուրել էր եւ իր հարգի տակ մտնողին արքայի պես միշտ պատվել էր, մարդ, որ մի օր տկարացել, հիվանդացել ու ընկել էր, մահվան մահճին պարկել, գամվել, ցավից լացել, լեզուն ծամել, մի կում ջրի փափագել էր, մարդ, որ աչքը որդու ճամփին սիրտ խփելով սպասել էր, կնոջ սիրուց ու խնամքից զրկվել էր, ընկերներից շուտ մոռացվել, հարևանից առհամարվել, քույր եղբորից շուտ լքվել էր ու բոլորից անտեսվել էր, անտեսվել էր նույնիսկ մեկից, ում հետ հույսեր ուներ կապած, ումից պտուղ հունցք էր սպասում, ում համար էր կյանքը տված, հիմա պարկած մահվան մահճում հետևում էր ջրի շարժին եւ ցավ ուներ սրտի խորքում, որ ասում էր՝ չունեմ մեկին։ Ամեն։ Բեթեսդայում շատ հիվանդներ կային եւ կար մեկը։ Օրհնյալ լինի Աստված, որի ուշադրությունից երբեք չի վրիպում բազմության մեջ եղող մեկը։ Նա տեսնում է ինձ ու քեզ, եւ նա գիտի մենք ինչով ենք անցնում, եւ նա ինձ եւ քեզ համար խոսք ունի, խոսք, որ գալիս բժշկում ու ազատագրում է մեզ, ինչպես Սաղմոս 107-ի 20-ը ասի, իր խոսքը ուղարկում է եւ մեզ բժշկում ու ազատագրում մեր ամեն տառապանքից, նա խոսք է ուղարկում եւ այդ խոսքը, ինչպես այն հիվանդին ասում էր, ուզում ես այսօր բժշկված լինել, այս խոսքը ինձ ու քեզ այսօր գալիս, նա իր խոսքն ուղարկում է, խոսք, որը կենթանացնում է մեզ, խոսք, որ հարություն է տալիս, խոսք, որ զորացնում է, խոսք, որ հավատք է ներշնչում, խոսք, որի կարիքը ես ու դու ունենք այսօր բռնելու, ամեն, խոսք։ Հիսուսը նրան մի խոսք ասաց. «Վերկաց մահիճդ առ ու քայլիր»։ Գիտեք, ես նկատեցի այստեղ շատերին, որ Հիսուսը բժշկում էր, ասում էր, «Վերկաց մահիճդ առ ու տունդ գնա»։ Հիշում եք, ընկերները, երբ որ բերել էին իրենց հիվանդ ընկերոջը Հիսուսի մոտ, երբ որ տանիքը ծակեցին ու իջացրեցին, Հիսուս այդ մարդկանց հավատքը տեսնելով հիվանդին ասեց, «Վերկաց մահիճդ առ
ու տունդ գնա։ Բայց այստեղ ես նկատեցի մի բան։ Ասում է վեր կաց, մահի չտար ու քայլիր։ Ինչու քայլիր։ Որտեվ Հիսուս գիտի, որ այս մարդը շուտվանից տուն էլ չունի, ընտանիք էլ չունի, հարազատություն էլ չունի, նա ոչ մի բան չունի։ Եվ նրա համար Հիսուսն ասում է, վեր կաց ու քայլիր, այսօրվանից ինձ համար քայլիր, այսօրվանից իմ մեջ քայլիր, այսօրվանից ես եմ քո տունը, այսօրվանից ես եմ քո մեկը, այսօրվանից քայլիր միայն ինձ համար, եւ ես ամենն եմ քեզ համար։ Եթե դու ոչ մեկին չունես այսօր, ուզում եմ քեզ ասել, Հիսուսը քո ամենն է, ամենը, որ լցնում է ամեն բանի մեջ, բռնի այսօր Հիսուսին։ Կարևոր չէ, թե դու ինչ ունես կամ չունես։ Հիսուսը չի եկել կամ չի գալիս մեզնից որևէ բան վերցնելու։ Նա միշտ գալիս է տալու, մեզ կյանք տալու, մեզ բժշկելու, մեզ ազատագրելու, մեզ հարություն տալու, հարություն տալու մեռած հույսերին, մեռած երազանքներին։ Գործկառակելոց 17:24-25-ը կասի, Աստված, որ ստեղծեց աշխարհը եւ նրանում եղող ամեն բան, երկնքի ու երկրի Տերը լինելով, ձեռակերտ տաճարներում չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, կարծես որևէ բանի կարիք ունեցող, քանի որ ինքն է ամենքին կյանք, շունչ եւ ամեն բան տվողը, օրհնյալ լինի նրա անունը։ Ամեն։ Նա է գալիս տալու։ Եվ քո գործը վերցնելն է։ Քո գործը նրա մեջ քայլելն է, քո գործը նրան միանալն է, քո գործը նրան սիրելն է։ Ամեն։ Արտուր եղբայրս ասում էր. Սիրիր քո տիրոջը եւ քո ընկերոջը։ Ամեն։ Ի տարբերություն հրեշտակի, Հիսուս չի գալիս ջրերը շարժելու։ Նա գալիս է շարժելու եւ փոխելու մեր իրականությունը։ Նա գալիս է մեր պարտությունները հաղթանակներով փոխարինելու, մեր կապանքները ազատությունով, մեր հիվանդությունը բժշկությունով, մեր տկարությունը զորությունով, մեր ատելությունը սիրով, մեր անտարբերությունը հոգատարությունով, կրապաշտությունը աստվածպաշտությունով, մահը կյանքով, ամեն բան Քրիստոսով։ Ամեն։ Օրհնյալ լինի նրա շարժը մեր մեջ, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Սիրելիներ, մի քանի րոպե կխնդրեմ ինձ հետ լինեք, մի հատված էլ ուզում եմ կարդալ, այսօրվա իմ պատգամը երկու երես ունի, ինչպես մեդալը։ Առաջի մի կողմը նա է, որ Տերը մեր կողքը կանգնում է, երբ որ մենք ոչ մեկին չունենք, նա մեր կողքը կանգնում է, ամեն։ Մյուս կողմը նա է, որ ես ու դու կանչված ենք իրար կողք կանգնելու։ Դրա համար ուզում եմ արագ կարդալ գործկառակելոց գրքից մի հատված, 14:8-րդ խոսքից։ Եվ լյուստրայում ոտներից թույլ մի մարդ էր նստած, որ իր մոր որովայնից կաղ էր ծնվել ու երբեք չէր քայլել։ Սա լսեց Պողոսի խոսքերը, նայել ուշադիր նրան նայեց ու տեսնելով, որ բժշկվելու հավատք ունի, բարձր ձայնով ասաց. «Ոտքերիդ վրա ուղիղ կանգնիր»։ Եվ նա վեր թռավ ու սկսեց քայլել։ Եվ ժողովուրդը, երբ Պողոսի արածը տեսավ, իր ձայնը բարձրացրեց, եւ լիկայոներեն ասում էին, «Աստվածները մարդկային տեսքով մեր մոտ են իջել»։ Եվ Բարնաբասին անվանեցին Դիոս, իսկ Պողոսին Հերմես, որովհետեւ նա էր հիմնական խոսողը, ապա Դիոսի քուրմը, որ քաղաքի առաջ կանգնած էր, ցուլեր, պսակներ բերեց դռների մոտ, եւ բազմության հետ ուզում էին նրանց զոհմատուցել։ Եվ երբ Բարնաբասն ու Պողոսը այս լսեցին, իրենց հանդերձները պատրեցին, վազելով մտան բազմության մեջ ու բարձրացային աղաղակում ասում էին, «Մարդիկ, ինչու եք այս բաներն անում, մենք էլ ձեզ նման կրքեր ունեցող մարդիկ ենք, եւ քարոզում ենք ձեզ ետ կանգնել այնպիսի ունային բաներից, դառնալ դեպի կենթանի Աստվածը, որ ստեղծեց երկինքն ու երկիրը եւ ծովը եւ ամեն ինչ, որ նրա մեջ է»։ Եվ նա անցած դարերում թույլ տվեց բոլոր հեթանոսներին գնալ իրենց ճանապարհով, թեև ինքն իրեն առանց վկայության չթողեց, բարերարություն անելով երկնքից մեզ անձրև ներ տվեց, պտղաբեր ժամանակներ, մեր սրտերը լցնելով կերակուրով ուրախությամբ։
Եվ այս բաներն ասելով հազիվ կարողացան ժողովրդին կանգնեցնել, որ իրենց զոհ չմատուցեն։ Եվ Անտիոքից ու Իկոնիոնից հրեաներ եկան, ժողովրդին համոզեցին եւ Պողոսին քարկոցելով քաղաքից դուրս քարշ տվեցին եւ կարծում էին, թե մեռած է։ Սակայն երբ աշակերտները նրան շրջապատեցին, վերկացավ, քաղաքը մտավ եւ հաջորդ օրը Բարնաբասի հետ դուրս եկավ, գնաց Դերբե։ Ամեն։ Քանի որ ժամանակս շատ կարճ է, շատ արագ այստեղ գլխավոր բանի մասին պիտի ասեմ։ Դուք տեսաք մի պատմություն, մի իրավիճակ, երբ որ Պողոսը եւ Բարնաբասը հայտնվել են միտեղ եւ նրանց ընդունել են իրենց դիցաբանության աստվածների տեղ եւ ուզում են նրանց զոհ մատուցել, նրանց աստվածացնում են տեսնելով նրանց կողմից տեղի ունեցած հրաշքը։ Եվ մի կարևոր բան, որ ուզում եմ այստեղ նկատենք եւ ուշադիր լինենք, նրանք ովքեր ուզում էին, ովքեր աստվածացնում են եւ ուզում էին զոհ մատուցել, գրված է, երբ որ Լյուստրայից եւ Իկոնիոնից հրեաներ եկան, այս մարդկանց համոզեցին, սրանք ում ուզում էին զոհ մատուցել, դրանք հարկոցեցին։ Սա ցնցող մի իրավիճակ է։ Ես հասկանում եմ, որ մեզ շրջապատող մարդիկ են երկու խմբի բաժանվում։ Առաջի խումբը նրանք են, որ մեզ աստվածացնում են։ Բայց շատ կարճ ժամանակ հետո պատրաստ ենք հարկոցելու։ Երկրորդ խումբը նրանք են, որ նույնիսկ երբ որ դու քաղաքից դուրս աղբանոցում մեռածի պես ընկած ես, նրանք քեզ շրջապատում են։ Երկու խումբ մարդիկ։ Հիսուսին էլ ընդամենը մեկ շաբաթ առաջ իրենց հանդերձները հանող եւ նրա էշի ոտքերի տակ փռողները մեկ շաբաթ հետո գոռում էին խաչել նրան։ Ամեն։ Նրանք, ովքեր Աստծո տեղ էին ընդունել եւ ուզում էին զոհ մատուցել, ինչ որ մեկը եկավ նրանց համոզեց եւ նրանք քարկոծեցին իրենց Աստծուն ճակերտների մեջ, այսպես ասեմ։ Մարդիկ կան, որոնց ոչինչ հնարավոր չէ համոզել։ Սա մի ծայրահեղություն է։ Ակամայից հիշում եմ այն Զավեշտալի պատմությունը, երբ որ երկնքում Պողոս Առաքյալը սենյակից քրտնած, կարմրած, բարկացած դուրս է գալիս եւ ասում է, տենց էլ չկարողացա համոզել սրանց, որ առաջի Կորինթացիսը ես եմ գրել։ Մարդիկ կան, որոնց ոչինչ հնարավոր չէ համոզել։ Մարդիկ էլ կան, որոնք ամեն քամու ալիքի հետ կտարուբերվեն։ Ինչպես Պողոս Առաքյալն էր գաղատացիներին գրում, ասում էր, ով անմիտ գաղատացիներ, ով եկավ այս կարճ ժամանակում ձեզ կախարդեց, որ ճշմարտությանը չհնազանդվեք։ Այդքան հեշտ է։ Այդքան հեշտ է մեզ համոզելը։ Այդքան հեշտ է մեզ մոլորեցնելը։ Բայց իրենց թողնեմ հանգիստ։ Գրված է, երբ որ նրանք քարկոցեցին, քարշ տվեցին քաղաքից դուրս աղբանոցը։ Ուրեմն հատուկ աղբանոց ունեին, միգուցե հատուկ չէր, իրենց աղբանոցն էր, բայց նրանց, երբ որ ես պատմությունն ուսումնասիրեցի, ում որ քարկոցում էին, նրա լեշը, նրա դիակը հանում էին աղբանոց, որպեսզի այնտեղ հոտի կամ գազանների կերակուր դառնա, որ վարակ չտարածվի քաղաքում։ Բայց հասկանում եմ, որ եթե նույնիսկ հարկոցելու արդյունքում վերջնականապես մեռածել չլիներ Պողոսը, մենակ այն ժամանակվա քաղաքները, որ պատկերացնեք իրենց ճանապարհները, մենակ քարշտալով հանելը հերիք էր մեռնելու համար։ Երևանից էլ մեկին, որ քարշտալով հանես, կմեռնի, մեր ճանապարհներն էլ հարմար են։ Ու հանեցին աղբանոցը։ Բայց գամ ամենակարևորին, օրհնյալ լինեն աշակերտները, իսկական աշակերտները,
ովքեր եկան գրված է աշակերտները եկան նրան շրջապատեցին շրջապատել նշանակում է շուրջը պատ կանգնել ծածկել հովանի լինել պարսպապատել պաշտպանել նրանք եկան ու շրջապատեցին Պողոսին ու երբ որ աշակերտները շրջապատեցին գրված է վեր կացավ հարություն առավ քաղաքը մտավ եւ գնաց հաջորդ օրը դերբե եւ ես մի բան եմ հասկանում եթե դու շրջապատված ես իրական աշակերտներով ապա դու քայլելով ուղիղ որպես հաղթող կմտնես այն քաղաքը որտեղից քես մեռածի պես դուրս են հանել ամեն Իսկական աշակերտները գնում են նույնիսկ աղբանոց ու նույնիսկ նրա հետևից, ում բոլորը շուտվանից արդեն մեռած են համարում։ Աշակերտներ, որոնց աշակերտ լինելը չի բնութագրվում ոչ իրենց դիպլոմով, ոչ իրենց կրթական ցենզով, ոչ էլ իրենց հասարակական դիրքով կամ պաշտոնով։ Աշակերտներ, որոնց աշակերտ լինելու միակ եւ լավագույն բնութագրիչը Աստվածային սերն է։ Հովանես 13:34-35 հատվածը մեզ ասում է. «Ահա նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որովհետև սրանով ամենքը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք, եթե իրար նկատմամբ սեր ունենաք»։ Միակ բնութագրիչը, որ կարող է ապացուցել որ ես ու դու Քրիստոսի աշակերտ ենք, դա սերն է իրար նկատմամբ։ Ամեն։ Ես կխնդրեմ, որ փառաբանության խումբը վերև գա։ Ես ուզում եմ վերջացնել։ Գաղատացի 6:2-ը ասում է Միմյանց բեր կրեք եւ դրանով Քրիստոսի օրենքը կատարեք։ Քրիստոսի օրենքը իրար սիրելն է։ Ամեն։